Հունվար-մայիսին անցած տարվա նույն ժամանակաշրջանի համեմատ Հայաստանի տնտեսության ակտիվությունն աճել է 12.5%։ Ըստ տնտեսագետների, այո, տնտեսական բավականին մեծ աճ կա, սակայն զարգացում չկա։ Երկրորդ տարին է տնտեսությունը իրեն գտել է այս ձևի մեջ եւ աճում է։ Տնտեսական ակտիվության աճը հիմնականում պայմանավորված է ներքին պահանջարկի աճով՝ իհաշիվ նախ առևտրի շրջանառության ու ծառայությունների, որոնք աշխուժացան, երբ սկսվեց Ռուսաստանից ներհոսքը։ Այդ ձևի մակարդակը տասի պայմանավորված է անապետությունում ֆինանսական մեծ ներհոսքերի շնորհիվ, բայց բոլոր դեպքում, եթե մենք վերադառնանք համախառը ներքին արդյունքի, այսինքն նոր արժեքի ստեղծմանը, բնականաբար մենք չունենք այդ մակարդակը։ Տնտեսական իրական հատվածի գնահատման համար 10-ը երբեք ցուցանիշ չի։ Արդյունաբերությունը կամ գյուղատնտեսությունն անհամեմատ ավելի դանդաղ են աճել և զսպող դեր խաղացել աճի ընդհանուր ցուցանիշի վրա։ Արդյունաբերությունը ընդհանրապես գոյություն չունի։ Գյուղատնտեսությունը ինքը իսկ նախարարն է ասում, գնացեք ուրիշ գործով զբաղվեք, սա ոլորտեր են, գործնեության տեսակներ են, որտեղ նոր արժեքներ չի ստեղծվում։ Ռուսաստանցիների հոսքը 2023-ին անցած տարվա համեմատ դանդաղել է։ Եթե անցած տարվա 5 ամսվա ընթացքում Ռուսաստանից ժամանացների թիվը 17,000-ով գերազանցում էր մեկնացներինը, ապա այս տարվա նույն ժամանակահատվածում պատկերը հակառակն է։ Ռուսաստան մեկնացների թիվը մոտ 2,000-ով գերազանցել է ժամանացներինը։ Եթե ռուսաստանցիների ներհոսքը դադարի, եկածներն էլ Հայաստանից գնան, վերադառնան իրենց հայրենիք, Հայաստանի տնտեսությունը, հատկապես ծառայությունների և առևտրի ոլորտը էական կորուստներ կկրի։ Եթե դու ոչինչ նորը չես ստեղծում կամ շատ փոքր ես ստեղծում, ուրեմն 10-ը դուս է գալիս կվազի այդ խապուստիկ ցուցանիշ տնտեսության զարգացման առումով։ Իսկապես իրական արժեք ներկայացնող պրոդուկցիաներ չեն, արտադրանքներ չեն, ինչի համար փաստորեն իրական հատվածը տնտեսության գնահատելու կտրվածքով բնականաբար 10-ին չենք վերադառնում, անդրադառնում։ Ծառայությունների ոլորտն արդեն երկրորդ տարին է աճում 20-ից 25%, առավել արագ, կրկնապատիկ ավելի բարձր տեմպերով աճում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը։ Սա դեռ զարգացում չէ, սա ծավալային աճ է, որը դրական երևույթ է և երկարատև ժամանակահատվածում կարող է վերածվել զարգացման։ Սակայն ռիսկն ըստ տնտեսագետների շատ մեծ է, որովհետև եթե դադարեց այս հոսքը, միանգամից Հայաստանի տնտեսությունը տուժելու է։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։